Այս երեխան դարձավ Minecraft ֆիլմի առաջին դիտորդը։ Այս տղայի ամենամեծ երազանքը իրականացավ իր մահից մի քանի օր առաջ։ Նա Քևինն է, և իր ամենամեծ երազանքն էր դիտել իր սիրելի խաղի ֆիլմը։ Ցավոք սրտի, նա ուներ հազվագյուտ ուղեղի ուռուցք։ Բայց մինչև ֆիլմի պրեմիերան նա չէր կարող ապրել։ Երբ նրա մայրը իմացավ երեխայի վերջին ցանկության մասին, նա կապնվեց ֆիլմի ղեկավարության հետ։ Եվ նրանք կազմակերպեցին փակ կինոդիտում հատուկ երեխայի համար։ Եվ որպես ընկեր հրավիրեցին գլխավոր դերակատար Հենրիին, որպեսզի երեխայի հետ դիտի ֆիլմը։ Նա առաջին մարդն էր, ով դիտեց ֆիլմը և հնարավորություն ունեցավ շփվելու Ջեյսոն Մոմոայի և Ջեք Բլեքի հետ։ Դիտելուց հետո երեխային փոխանցեցին նաև նկարահանման ընթացքում օգտագործվող ողջ խաղալիքները։ Եվ 11 օր անց Քևինը, ով իրականացրել էր իր կյանքի վերջին երազանքը, հանգիստ մահացել էր իր սենյակում մոր կողքին, ով արել էր անհնարինը, որպեսզի իրականացնի որդու վերջին ցանկությունը։ Minecraft-ի ղեկավարության այս արարքը իրոք հարգանքի արժանի է։ Եթե դուք չեք հետևում մեր էջին, հավանաբար այլևս չեք տեսնի մեզ։ Իսկ եթե հետևում եք, շնորհավորում եմ, դուք ամեն օր աճում և զարգանում եք։